Պարոն քաղաքապետ, երեք վերելակ է ընկել Երևանում եւ քննադատում է ընդդիմությունը, որ դուք փորձում եք այդ խնդիրները չլուծել եւ բարձրացնել աշխատավարձերը, ինչպես կմեկնաբանեք սա։ Ես արդեն անդրադարձել եմ բազմիցս այս հարցին։ Մենք առաջին օրվանից սկսված ծրագիրը գրում ենք, որ վերելակները ամբողջությամբ մեծ ծրագրով փոխարինվի։ Այս հարցում բայց մեզ հետ պետք է լինեն նաև բնակիչները։ Երբ ծրագիրը պատրաստ կլինի, երբ մենք առաջնահերթ կներկայացնենք այդ ծրագիրը մեր կառավարությանը, որովհետև քաղաքային իշխանությունները միայնակ իզորու չեն այս հարցը լուծել, սա միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր դոլարներին համարժեք դրամի ներդնում է պահանջում։ Այո, հաշվարկներ մոտավորապես կան։ Պետական փողերով պետք է արվի, թե բնակիչները պետք է վճարեն, քանի որ այդ գույքը, այս լիֆտերը պատկանում են բնակիչներին, շենքի ներսում գտնվող վերելակը եւ ամեն ինչ, ինչ գտնվում է շենքի ներսում, դա իրենց գույքն է։ Եթե օրենքով վերցնենք, իրենք անգամ կարող են թույլ չտալ մեզ ինչ-որ մի գործողություն անել, այդ իրավունքը ունեն։ Մեր հարցն է, մենք փոխարինենք վերելակը եւ բնակիչները տարիների ընթացքում այդ վերելակի գումարը վճարեն եւ այդ, քանի որ այդ վերելակը իրենցն է լինելու։ Սա է հարցը։ Ընդդիմությունը քննադատում էր պարզապես, որ ցանկանում եք աշխատավարձերը բարձրացնել։ Դրա մասին խոսել ենք։ Ես ասել եմ, որ աշխատը ոչ մի լումա ավել չի գնում աշխատավարձերի բարձրացմանը կամ չբարձրացմանը այն ինչ որ պլանավորված է բյուջեում։ Ոչ մի լումա։